Ողջույն, սիրելի հետևորդներ, ձեզ հետ Մարին է, այսօր ձեզ ուզում եմ ցույց տալ նման գեղեցիկ ուզոր շուղերով, սա թարս կողմն է, կարող եք գործել գլխարկ, շարֆ, անգամ բլուզ, ուզորը բաղկացած է 4 շարքից, 4 օղակ, 2 շարք բարձրություն. Հավաքում ենք շուղերի վրա 26 օղակ, ահա հավաքեցի 26 օղակ, 2-ը եզրերի համար, 24-ը ուզորի համար. Հիմա հավաքում եք 1 ուղիղ 1 թար սովորական ռեզին, մի քանի շարք գործելուց հետո կհանդիպենք. Ուրեմն գործեցի մի քանի շարք, հիմա ուզորը, նշեմ, որ եթե ռեզինկա եք գործում, պետք է պարտադիր առաջինը գործեք ուղիղ, ուզորի համար շատ հեշտ ուզորը նշեմ, միայն խճճվելու հավանականությունը, երբ որ մի քանի շարք բարձրանակ, այդ ժամանակ հնարավոր է, որ օղակները նույն կերպ են երևում, հնարավոր է, որ խճճվեք, դրա համար պետք է կողմնորոշվեք այս թելով, այստեղից պետք է սկսեք. Ուրեմն առաջինը կամ գործում եք կամ հանում, 1 ուղիղ 3 թարս, եթե ինչպես եք գործը, պետք է թելը վերցնեք հետևի կողմից, 2 3, կրկին 1 ուղիղ 3 թարս, մեկ ուղիղ 3 թարս, եւ վերջինը ինչպես միշտ թարս, հաջորդ շարքը, կրկին առաջինը հանում ենք կամ գործում, ինչպես որ դուք եք գործում, 1 ուղիղ 1 թարս, կրկին թելը հետևի կողմից, 1 ուղիղ 1 թարս, ինչպես միշտ վերջինը թարս, այսպես վերադառնում ենք կրկին առաջին շարքին, մեկ ու առաջինը հանում ենք, կրկին 1 ուղիղ 3 թարս, ուղիղ 1 2 ուղիղ 3 թարս, բավական հեշտ է գործում, ու պարզապես պետք է չխճճվեք, վերջինը ինչպես միշտ թարս եք գործում, հաջորդ շարքը, ուզորը ընդամենը 2 շարքից է բաղկացած,
մեկ ուղիղ, մեկ դարձ։ Ես կգործեմ մի քանի շարք, որպեսզի ուզորը լավ երևա և կվերադառնա։ Ահա նայեք ինչ գեղեցիկ է ուզորը, շատ նուրբ, սա հետևի կողմից, նաև այսպես հաստ շուղերով։ Շատ հեշտ է գործվում, արագ, այնպես որ կարող եք գործել։ Եթե հավանեցիք, բաժանորդագրվեք ալիքին, սեղմեք զանգի կոճակը, որպեսզի բաց չթողնեք հաջորդ տեսանյութերը։ Այսօր այսքանը, պակա-պակա։